Բարև բոլորին, իմ անունը Գևորգ է եւ այս տեսանյութի նպատակը մարդկանց մեդիտացիայի մասին ծանոթացնելու, տեղեկացնելու եւ կրթելու համար է։ Ես խոսելու եմ այն մասին, թե ինչ է մեդիտացիան, ինչու է դա կարեւոր, մեդիտացիայի ընդհանուր եւ առանձնահատուկ օգուտների վերաբերյալ, ինչպես նաեւ ինչպես այն կիրառել ձեր ամենօրյա կյանքում։ Միանգամից սկսենք նրանից, որ մեր հասարակության մարդկանց մեծամասնությունը բացարձակապես պատկերացում չունի, թե ինչ է մեդիտացիան, որի պատճառով էլ շատերը չեն զբաղվում այս պրակտիկայով, հատկապես հայկական մշակույթում։ Սրա ամենամեծ պատճառն այն է, որ դպրոցում մեզ ոչ մեկ չի սովորացնում այս մասին, մեր նախնիները, ընկերները եւ ընտանիքի անդամները նույնպես անտեղյակ են դրանից եւ տեղյակ չլինելով այս ամենին, մարդիկ անտեսում են մեդիտացիան եւ շատ դիմադրողական եւ անտեսողական վերաբերմունք ունեն այս գաղափարի մասին։ Իրականում մեդիտացիան շատ լուրջ եւ դրական ազդեցություն կարող է թողնել քո կյանքի վրա եւ մնալով ինձ հետ, ունենալով լայն մտահորիզոն, ես կփորձեմ բացատրել քեզ այս թեման մի նոր տեսանկյունից եւ ավելի ընդունելի դարձնել քո համար։ Ուրեմն մեդիտացիան շատ հին պրակտիկա է, որը սկիզբ է առել Հնդկաստանում եւ հազարավոր տարիներ օգտագործվել եւ պահպանվել է արևելյան երկրների մշակույթներում, իսկ հետագայում տարածվել եւ օգտագործվել է ամբողջ աշխարհում։ Արևելյան երկրների կրոններից մեկում բուդդիզմում մեր ուղեղը նմանացնում են կապիկի պահվածքի հետ։ Այսինքն մեր ուղեղը կապիկի նման մի մտքից մի ուրիշ միտք է թռնում, ձեր հետ անընդհատ խոսում է, ստեղծում է տարբեր տեսակի ֆանտաստիկ մտքեր եւ պատկերներ, մեզ ամբողջ օրվա ընթացքում ստիպում է զգալ մի շարք հուզումնալից զգացմունքներ, եւ այս ամենի խնդիրն այն է, որ մենք շատ ամուր ձևով ներգրավված ենք այս մտային գործընթացում եւ այդ ընթացքում անգիտակից վիճակում ենք գտնվում։ Հիմա կան մարդիկ, որ կասեն՝ Գևոր, բայց ինչ ես խոսում։ Ես ոնց կարամ անգիտակից լինեմ։ Ես շատ լավ էլ գիտակից եմ իմ շրջակայքից եւ այս ամենը, որ դու նոր թվարկեցիր, դա շատ նորմալ մարդկային պահվածք է եւ բոլոր մարդիկ էլ այդ ձևի են ապրում, այսինքն այս ամենը անիմաստ խոսակցություն է։ Իհարկե, բայց դա ընդհանրապես քո ենթադրությունն է։ Դա միայն ճիշտ է քո սուբյեկտիվ տեսանկյունից։ Բայց հասկանալու համար, թե ինչ եմ ես ասում, քո գիտակցության մակարդակը պետք է բարձրանա քո ներկայիս ամենօրյա մակարդակից, որ դու կարողանաս տեսնել եւ համեմատել գիտակից կյանքի եւ մեխանիկական անգիտակից կյանքի տարբերությունը։ Ու մեդիտացիայի ամբողջ իմաստը հենց այն է, որ ինքը ժամանակի ընթացքում դանդաղ բարձրացնում է մեր գիտակցության մակարդակը։ Ու այս նոր կարողությունով մենք կարող ենք քննել, հասկանալ մեր պահվածքը ուրիշների, ինքներս մեր եւ արտաքին աշխարհի հետ։ Այլ կերպ ասած, մեդիտացիան օգնում է մեզ մեր կապկային ուղեղը վերահսկողության տակ վերցնելու համար։ Հիմա ես ավելի մանրամասն ուզում եմ խոսքս ուղղել մեդիտացիայի օգուտների մասին, որովհետև որոշ մարդկանց համար այս ամենը կարող է շատ օդային կամ հեքիաթային թվալ, որովհետև գիտակցությունը սահմանելը շատ դժվար է եւ ուստի ուզում եմ իմ պնդումները ավելի իրականատես դարձնել։ Առաջին հերթին մեդիտացիան օգնում է քեզ ձեռք բերել զգացմունքների տիրապետում։ Որպես մարդ, մեր զգացմունքները ղեկավարում են մեր կյանքը եւ թելադրում են մեզ ինչպիսի գործողություններ կատարել, եւ եթե չկարողանաս վերահսկել քո զգացմունքները, ապա կյանքում լավ արդյունքների հասնելը ուղղակի անհնարին կլինի։
Մեդիտացիան օգնում է նաև ստրեսի նվազեցմանը։ Կան գիտական փորձեր, որոնք արվել են մարդկանց խմբերի վրա եւ ցույց են տալիս, որ նույնիսկ 3 շաբաթյա մեդիտացիայի կիրառումը նպաստել է ստրեսի նվազեցմանը եւ տրամադրության բարելավմանը։ Մեդիտացիան օգնում է նաև պայքարել կախվածությունների դեմ։ Ներկայումս ինտերնետի դարաշրջանում շատերը վատնում են իրենց ժամանակը համակարգիչների եւ հեռախոսների առջև, խաղալով համակարգչային խաղեր, այցելելով սոցիալական կայքեր, նայելով դատարկ շոուներ կամ տեսահոլովակներ եւ այս ամենը արվում է հաճույք ստանալու համար, բայց իհարկե այս հաճույքը ժամանակավոր է եւ այն կայունացնելու համար պետք է արվի նույնպես հաջորդ օրը եւ այն մյուս օրը եւ այս ամենը ժամանակի ընթացքում կարող է դառնալ սովորություն, իսկ հետագայում կախվածություն։ Ես նույնիսկ չեմ խոսում ծխախոտի, ալկոհոլի, մարիխուանայի, սեքսի եւ խաղամոլության մասին։ Եվ վերջապես ամենակարևոր ֆակտորն այն է, որ մեդիտացիան կարող է օգտագործվել հոգեվոր զարթոնքի կամ լուսավորման համար, որը բարձ թեմա է, ես այդ թեմայից այս տեսահոլովակում չեմ պատրաստվում խոսել։ Եվ այս ամենը, այս բոլոր օգուտները կարող են շատ հրաշալի եւ հիանալի թվալ, բայց այդ արդյունքներին քո կյանքում հասնելու համար պետք է մեդիտացիան դարձնել սովորություն։ Այն պետք է արվի ամեն օր առանց բացառությունների։ Եվ ես ինքս արդեն զբաղվում եմ այս պրակտիկայով մոտ 15 ամիս եւ նկատել եմ թվարկածիցս օգուտների մեծամասնության ազդեցությունը իմ կյանքում։ Ես դառել եմ ավելի հանգիստ, ավելի երջանիկ, ավելի շնորհակալ, ավելի քիչ դժգոհություններ ունեմ, ավելի քիչ զայրույթ եմ արտահայտում, մեծապես նվազացրել եմ իմ անհանգստությունները եւ վախերը եւ ընդհանուր առմամբ ավելի առողջ կեցության վիճակ եմ ձեռք բերել։ Հիմա մենք պետքա պատասխանենք այն հարցին, թե ինչ է մեդիտացիան։ Մեդիտացիան շատ պարզ է եւ դա ոչ մի կապ չունի ինչ-որ ուրվականներ կանչելու կամ հոգիներ տեսնելու եւ աղոթելու հետ, սեռի եւ տարիքի հետ, եւ յուրաքանչյուր մարդ անկախ իր դավանանքից կարող է զբաղվի այս պրակտիկայով։ Ուրեմն մեդիտացիան դա մեր ուղեղի մարզումն է եւ ներկա պահի դիտարկումը։ Այլ կերպ ասած, մենք դիտում ենք մեր կապկային ուղեղի վարքագիծը։ Մեր ամենամեծ խնդիրն այն է, որ մեր ուշադրությունը անընդհատ շեղված է եւ կենտրոնացած է անցյալի, ապագայի եւ արտաքին աշխարհի վրա։ Եվ հենց սա է պատճառը, որ մենք ունենք տարբեր տեսակի խնդիրներ, վախեր, անհանգստություններ, որովհետև մենք մոլորված ենք լինում մեր մտքերի մեջ։ Բայց կա նաև մեկ այլ տարբերակ, կա ձև այդ մոլորություններից դուրս գալ, եթե դու սևեռես քո ուշադրությունը քո ներքին աշխարհի եւ ներկայի վրա։ Եթե նստես ու ոչ մի բան չանես, կնկատես, որ մտքերը քո ենթագիտակցությունից գալիս են գիտակցության տեսադաշտ եւ սովորաբար դու տարվում ես այդ մտքերով եւ մոլորվում ես այդ մտքերի մեջ։ Բայց կա եւս մեկ այլ տարբերակ։ Դու կարող ես թողնել, որ այդ մտքերը ուղղակի հեռանան քո տեսադաշտից։ Փոխաբերորեն եկեք պատկերացնենք, որ մտքերը ոնց որ ամպեր լինեն երկնքում եւ մենք ոչ թե պետքա թողենք, որ այդ ամպերը գան մեզ վերցնեն ու տանեն, այլ մենք պետքա երկնքի նման կայուն լինենք եւ ուղղակի դիտենք, թե ոնց են այդ մտքերը մեր առջևով գալիս, անցնում ու գնում։ Այսինքն պետքա մեր մտքերը թողենք գան ու հեռանան։ Եվ իհարկե մարդկանց մեծամասնությունը անում է դրա լրիվ հակառակը, այսինքն մենք դիմադրում ենք որոշ վատ մտքերի գալուն, իսկ ուրիշ մտքեր էլ պահում ենք մեր գլխում, չենք կարող նրանցից ազատվենք եւ սկսում ենք նրանց վերլուծել, սկսում ենք ինչ-որ մեր եւ ուրիշների մասին եզրակացություններ անել,
Եվ սա հենց այն է, ինչը ես ի նկատի ունեմ անգիտակից լինելով, որովհետև դու ապրում ես քո գլխում, ոչ թե իրականությունում։ Իսկ իրականությունը դա հենց ներկա պահում ապրելն է, որովհետև ներկա պահից դուրս իրականություն չկա։ Հաշվի առ նաև, որ ոչ բոլոր քո մտքերն են ճիշտ կամ իրական, դա ուղղակի քո ենթադրություններն են։ Հիմա շատերը կասեն, որ մի վարքյան, եթե ես թողեմ անընդհատ իմ մտքերը գան ու գնան, ուրեմն ես հիմար կդառնամ, որ կյանքում չեմ կարող մտածեմ։ Ոչ։ Ես այդպիսի բան չեմ ասում։ Իհարկե, կան հանգամանքներ կյանքում, որ դու պետքա մտածես, ինչ որ բաներ վերլուծես, քո ուղեղը աշխատացնես, օրինակ, եթե դու աշխատում ես ինչ որ բիզնես պլանի վրա, կամ անում ես ինչ որ գնումներ կամ ինչ որ լուրջ կյանքի որոշումներ, իհարկե, պետքա օգտագործես քո ուղեղն ու քո մտքերը։ Բայց ես ասում եմ, որ այդ ամենի վաղ դու պետքա գիտակից լինես, որ հանկարծ բիզնեսդ, օրինակ բիզնես պլանդ փլուզվի, դու չկատաղես ու սկսես սեղաններ շրջել, հետո մյուս օրը հանձնվես, գնաս տուն ու մանգաս մարդ ում կարելի է մեղադրել։ Եկեք նայենք այս կոնկրետ օրինակին, որպեսզի կարողանանք ավելի լավ բացատրել այս կոնցեպտը։ Օրինակ, քո կյանքում չի եղել այնպիսի իրադարձություն, երբ որ ինչ որ մեկը քեզ վիրավորել է, իսկ դրանից հետո դու սկսել ես ամբողջ օրը այդ մասին մտածել, որը ստեղծել է տարբեր տեսակի զգացմունքներ, որոնցից են տխրությունը եւ զայրույթը, իսկ հետո դու այդ ամենը սկսել ես բարթել ուրիշ մարդկանց վրա։ Հիմա ինչու այդ ամենը տեղի ունեցավ։ Որովհետև շատերը մտնում են իրանց մտային աշխարհ եւ սկսում են տարբեր ենթադրություններ անել։ Օրինակ, եթե ինչ-որ մեկին վիրավորես, ասես, որ նա անգրագետ է, սովորաբար մարդիկ կհերքեն դա եւ ռեակտիվորեն կփորձեն հակադարձեն քո ասածը քո վրա։ Եվ չնայած այս ամենին, իր պահվածքին, այդ մարդը կարող է ինչ-որ ժամանակ հետո այդ նույն օրը տարբեր ձևի մտքեր ունենա, որոնք կարող են հետևյալը լինել։ Օրինակ, ինչու ինձ այդպիսի բան ասեց, կամ ինչ հիմարի մեկն եմ, այդպիսի ձև ես ինձ չպետք է պահեի, կամ ոնց իմացա, որ ես անգրագետ եմ, կարող է նաև այդպես միտք լինի։ Եվ այսպես մարդիկ մտնում են այս մտային մոլորությունների մեջ եւ իհարկե այս մտքերը ազդում է մարդու վրա եւ ստեղծում է տարբեր տեսակի տհաճ զգացմունքներ։ Իսկ գիտակից զարգացած մարդուն, եթե այդպիսի ձևի վիրավորեին, ինքը նախ առաջինը դա անձնական չէր ընդունի եւ ռեակտիվորեն ձևի չէր պատասխանի ու կանտեսեր այդ վիրավորանքը, որովհետեւ այդ մարդը գիտակից է նրանից, որ ուրիշի ասածը ընդամենը իր կարծիքն է եւ անպայման չի, որ այն ճիշտ լինի։ Բայց դա միայն այն մարդն է կարող անել, որը նախ առաջինը ինքն իրան հարգում է, իր արժեքը գիտի եւ ապրում է ներկայում եւ կարող է տիրապետի իր մտքերը եւ ուղեղը։ Եկեք վերջապես խոսենք նրա մասին, թե ինչպես իրականում անել մեդիտացիա։ Ուրեմն կան շատ տարբեր մեդիտացիայի ձևեր, բայց ես խոսելու եմ ամենապարզ եւ ամենահիմնական ձևի մասին։ Ուրեմն դու պետքա գտնես 20 րոպե ժամանակ քո օրվա մեջ, իհարկե, եթե չես զբաղվել կյանքում մեդիտացիայով, նախընտրելի է սկսել 5 կամ 10 րոպեից, բայց հետագայում բարձրացնել եւ սարքել մինիմում 20 րոպե։ Ուրեմն գտնում ես մի լուռ եւ հանգիստ տեղ, որտեղ դու մենակ կարող ես լինել, որ ոչ մեկ քեզ չանհանգստացնի։ Հավատա ինձ, ավելի բաց զգացողություն չկա, երբ որ քո մեդիտացիայի վաղ ինչ որ մեկը անընդհատ քո անունն է կանչում։ Ուրեմն դու դնում ես 10 րոպե քո ժամաչափին կամ 5 րոպե եւ ուղիղ մեջքով 90 աշճանով նստում ես։ Կարող ես նստել հատակին կամ աթոռին, ինչպես քեզ հարմարավետ է։ Հետո փակում ես աչքերդ ու սկսում ես դանդաղ շնչել։
ու ստեղ քո նպատակը այն է, որ դու քո ուշադրությունը կենտրոնացնես քո շնչառության վրա եւ լինես ֆիզիկապես հնարավորինս անշարժ։ Եվ իհարկե այս գործընթացի ընթացքում անխուսափելիորեն ինչ որ միտք է գալու եւ փորձելու է քեզ շեղել, փորձելու է քո ուշադրությունը գրավել։ Ու այդ միտքը կարող է լինի օրինակ այսօր ինչ եմ ուտելու։ Հետո դու կարող ես ինչ-որ մի ուրիշ ձայն լսես քո գլխում, որը կպատասխանի այդ հարցին։ Իսկ հետո դու կարող ես ինչ-որ ուրիշ միտք ունենաս, որը կարող է ասի, հաց չունեմ, պետք է գնամ հաց առնեմ։ Ու այդպես տարբեր մտքեր կարան գան ու քեզ շեղեն, բայց դու պետք է չանհանգստանաս դրա մասին եւ երբ որ նկատում ես, որ դու շեղվել ես, որ դու քո մտքերի մեջ ես ընկել, պետք է ուշադրությունդ նորից բերես ու դնես քո շնչառության վրա։ Հետո դու կնկատես, որ կարող է մեջքդ նաև ցավը կամ ինչ որ միտեղից սկսի քոր գալ ու դա էլ է փորձելու քո ուշադրությունը տանի քո շնչառությունից, բայց նորից դու պետք է փորձես չշարժվես, լինես հնարավորինս անշարժ եւ եթե նկատում ես, որ էլի քո ուշադրությունը շեղվել է, նորից պետք է հետ բերես քո շնչառության վրա։ Ու այսքանը կշարունակվի այնքան ժամանակ, մինչև քո ժամաչափը չի ավարտվել, մինչև քո 5 կամ 10 րոպեն չի ավարտվել։ Ու մեզ այսպես շատ երկար ժամանակ վարժեցնելով մենք կարող ենք զարգացնել ինքներս մեզ եւ մեր գիտակցությունը այնպիսի մակարդակի, որ անկախ նրանից թե ինչ է տեղի ունենում արտաքին աշխարհում եւ ինչ հանգամանքների առջև ենք մենք կանգնած, մենք կարող ենք լինել հանգիստ եւ պահպանել մեր ներկայությունը իրականության մեջ։ Սա հենց մեդիտացիայի հիմքն է։ Ուղղակի պետք է հասուն եւ խելացի լինել, որպեսզի հասկանալ, որ սա երկարաժամկետ ներդրում է քո վրա եւ այն քեզ հետագայում հետա վերադարձնելու խաղաղությունով, երջանկությունով ու տարբեր ձևի օգուտներով։ Եվ դու երջանիկ երբեք չես լինելու, եթե մտածես ինչ որ ապագա հանգամանքի մասին։ Երջանկությունը գտնվում է ներկա պահում։ Եթե դու հիմա երջանիկ չես, ոչ մի ապագա հանգամանք քեզ երջանիկ չի դարձնելու։ Հիմա ուզում եմ ձեզ նախազգուշացնել, որ ամենամեծ թակարդը, որի մեջ մարդիկ ընկնում են, դա այն է, որ իրանք անում են մեդիտացիա մի քանի օր կամ մի քանի շաբաթ եւ արդյունքներ չեն տեսնում ու սկսում են հանձնվել կամ գլուխ պահել ու ասում են, որ մեդիտացիան անհետեթություն է կամ չի աշխատում։ Բայց դու պետք է հասկանաս, որ սա չափազանց դանդաղ գործընթաց է։ Եվ չնայած մի քանի շաբաթ անելուց հետո ինչ որ թեթև արդյունքներ կարող ես տեսնել, իսկական արդյունքները գալիս են միայն ամիսներ եւ տարիներ պարապելուց հետո։ Եթե օրինակ դու ինչ որ լուրջ գործընթաց ես արել քո կյանքում, օրինակ ինչ որ երաժշտական գործիք սովորելը կամ նկարելը կամ ինչ որ բիզնես ստեղծելը, դու գիտես, որ դրանք տարիներ են պահանջում եւ քրտնաջան աշխատանք են պահանջում, որպեսզի ինչ որ արդյունքների հասնել։ Եվ մեդիտացիան ոչ մի բանով չի տարբերվում։ Ինքը նորից պահանջում է քրտնաջան աշխատանք եւ նաեւ նվիրվածություն անելու մեդիտացիա ամեն օր մինչեւ ձեր կյանքի վերջը կամ գոնե 5-ից 10 տարի։ Եվ այսքանով ես ուզում եմ ավարտել այս տեսանյութը։ Ես իմ գործը այստեղ կատարեցի, փորձելով քեզ համոզել, մնացածը քո ձեռքերում է գտնվում։ Եվ ես հույսով եմ, որ դու կկարողանաս քեզ մոտիվացնել եւ անցնել աշխատանքի։ Եթե այս տեսահոլովակը արժեքավոր համարեցիր, ապա լայքիր, բաժանորդագրվիր ալիքին, գրիր մեկնաբանություններ, կիսվիր ընկերների եւ ընտանիքի հետ եւ ես կտեսնեմ քեզ մյուս տեսահոլովակում։ Մինչ հանդիպում։